Հայաստանն ու Արցախը եւ գիտեն, որ վերջնական կործանելու է։ Իսկապես իրանք այդ գիտակցություն, ասենք, լավ գիտեն, որ ինչ արել, բայց միևնույն է շարունակում են մնալ իր հետ։ Ընդհանրապես իմ Իրանք այսինքն գիտակցաբար մասնակից են Արցախի եւ Հայաստանի կործանմանը։ Իմ հաստատ համոզմունքն Նրանք, է, որ ովքեր որ ոչ Նիկոլին միայն ընտրել են եւ հիմա ընտրելու են։ Իմ հաստատ համոզմունքն է, որ ոչ միայն այդ մարդիկ, այլ Հայաստանի բոլոր մարդիկ ամեն Գիտեն, ինչ որ շատ ինչ է լավ են արել հասկանում։ Չէ, առհասարակ դիմադիր, ընդդիմադիր, տատան ողջ կողմնորոշված, աջ, ձախ, էական չի։ Բոլորն են շատ լավ հասկանում, որովհետև իրավիճակը իրականում բավականին պարզ է։ Մի քանի անգամ ձեր եթերում ես այդպիսի ալեգորիկ օրինակներ էլ հիշում եք, բերել եմ, օրինակ ասել եմ մարդիկ, որ պնդում են, որ թուրքը թշնամի չի, կան չէ, շատացել են։ Թուրքը թշնամի չի, ռուսն է թշնամի, դե ասում եմ, օրինակ, եթե այդ մարդիկ իմանան, որ բանում Մեծամորում կանգնած է թուրքական զորքը, հեսա մի կես ժամից Երևանում է լինելու, կմնան Երևանում, թե կփախնեն։ Չէ, կփախնեն ռուսական զորքի մոտ, կասեն մեզ պաշտպանեք։